Հմայրին Հայաստանի հնագույն բնակավայրերից մեկն է։ Նրա պատմությունը սկիզբ է առնում դարերի խորքից։ Հնագիտական պեղումներից պարզվել է, որ մեր թվարկությունից առաջ 3-րդ հազարամյակում այն եղել է մեծ բնակավայր։ Քաղաքի ներկայիս տարածքում հայտնաբերված են քարեդարի մարդու բազմաթիվ կացարաններ, դամբարանադաշտեր, որոնց մեջ հատուկ ուշադրության է արժանի Կումայրի հնագույն բնակատեղին։ Կումայրի բնակավայրի տարածքում կյանքը շարունակվել է գրեթե անընդմեջ մինչև մեր օրերը։ Դրա ապացույցն են պեղումներով մասնակիորեն հայտնաբերված մեծ բնակավայրի և 7-րդ դարի առաջնակարգ եկեղեցու ավերակները։ Թուրք-պարսկական տիրապետության ժամանակներում Կումայրի Գյումրին ձեռքից ձեռք է անցնում, ենթարկվելով բազմաթիվ ավերածությունների։ Բնակավայրի նոր վերածնունդը անմիջականորեն կապված է Արևելյան Հայաստանը Ռուսաստանի հետ միավորելու պատմական փաստի հետ։ Ռուսական կայսրության հարավային սահմանների ամրապնդման նպատակով Կումայրի ավերված Բերդի և Ախուրյան գետի միջև ընկած բլրի վրա 18-ից 19-րդ դարերում հիմնվում է ռազմական նոր կառույց։ Կարճ ժամանակամիջոցում Կումայրի շրջակայքում կառուցվում է պաշտպանական ամրոցների մի ամբողջ համալիր։ Առաջացած քաղաքաշինական նոր խնդիրները կանոնավորելու նպատակով 1837 թվականին կազմվում է Կումայրի քաղաքի առաջին գլխավոր հատակագիծը, որը կատարված էր 18-րդ դարում ռուսական կայսրությունում տարածում ստացած ուղանկյուն կանոնավոր հատակագծման քաղաքաշինական սկզբունքով։ Հատակագիծը հաստատվեց Նիկոլայ առաջինի կողմից և քաղաքը նրա հրամանով էլ անվանակոչվեց կնոջ անվամբ Ալեքսանդրապոլ։ Ալեքսանդրապոլը սահմանային պեշտաքաղաք լինելով հանդերձ շուտով դարձավ նաև առևտրի և արհեստագործության նշանակալի կենտրոն, իսկ դարավերջին քաղաքի զարգացմանը նոր թափ հաղորդեց Ղարս Ալեքպոլ Թիֆլիս երկաթուղին։ Արդեն 19-րդ դարի վերջին 32,000 բնակչությամբ Ալեքսանդրապոլը որպես առևտրական և մշակութային կենտրոն համարվեց Անդրկովկասում 3-րդ քաղաքը, ուր կային մեծ թվով խանութներ, բազմաթիվ արհեստանոցներ, հյուրանոցներ, տեղակայված շուկայի հրապարակում։ Կառուցվեցին քաղաքի նշանավոր եկեղեցիները, որոնց զարդ ներկազմում ամենափրկիչ եկեղեցին։ Կառուցվեց այն 1858-76 թվականներին, Անիի հրաշակերտ մայր տաճարի նմանությամբ և հայտնի էր իր ինքնատիպությամբ, զարդականդակներով ու խորականդակներով։ Տարեցտարի քաղաքն առնականացավ, հայտնի դարձավ իր կրթօջախներով, կուսաններով, ժողովրդական երգիչներով։ Գյումրին ծննդավայրն է հայ մշակույթի ու գիտության երախտավորների՝ Անանյա Շիրակացի, Արմեն և Նիկողայոս Տիգրանյաններ, Սերգեյ Մերկուրով, Հովանես Շիրազ, Ավետիք Իսահակյան, Շարատալյան և ուրիշներ։ Տրվեցին համերգներ, ներկայացվեցին ցուցահանդեսներ, բեմադրվեցին թատերական ներկայացումներ։ Հայաստանում առաջին անգամ Գյումրիում բեմադրվեց Արմեն Տիգրանյանի «Անուշ» օպերան։ Այսպես ստեղծվեց իր ինքնատիպ նկարագիրը ստացավ պատմական Գյումրին։ Խորհրդային կարգերի հաստատմամբ Ալեքսանդրապոլը թևակոխեց իր պատմության նոր շրջանը։ Քաղաքի կենսագրությունը խարսվեց մեզ բաժին ընկած նոր ճակատագրին։ Այս անգամ արդեն փոխվեց Լենինի անունով վերանվանված քաղաքի դեմքն ու կենսագրությունը, նույնիսկ բնավորությունն ու տրամադրությունը։ Քաղաքն ապրում էր իր կյանքով, աշխատում, կառուցում, ուրախանում, մտահոգվում ու ինչպես բոլոր ժամանակներում է լինում երազում վաղվա օրվա մասին։ Իսկ այդ վաղը տևեց մոտ 70 տարի։ Քաղաքը ձեռք բերեց նոր և ինքնատիպ գծեր։ Պատմաճարտարապետական շինությունների կողքին ծնվում են նորանոր թաղամասեր։ Քաղաքը հարստանում է մի շարք նոր եզակի կառույցներով, բարձրահարկ ու կառուցվածքով շատ ավելի պարզ, որոնք սակայն բավարարում էին բնակչության նյութական ու մասամբ հոգևոր պահանջները։ Այդ տարիներին շարք մտան արդյունաբերական խոշոր ձեռնարկություններ։ Երբեմնի արհեստավորական փոքր քաղաքն արդեն աշխարհին տալիս էր թեթև և ծանր արդյունաբերական ապրանքատեսակներ։ Գյումրին պատմությանը հայտնի էր որպես արվեստների ու արհեստների քաղաք։
Ոգեղեն մասունքի նման այդ հատկանիշն իհարկե շարունակվեց, այս անգամ արդեն կրելով խորհրդային կոչվածի դրոշմը։ Եվ սա էր արդեն Գյումրի Լենինականը, եւ այստեղ հասանք։ Այսպես ապրեցինք 7 տասնամյակներ։ Քաղաքի կենսառիթմն ընդհատվեց 1988-ի դեկտեմբերի 7-ին։ Ընդամենը 40 վայրկյանում փլուզվեցին բարձրահարկ շինությունները։ Քաղաքը մի պահ քարացավ, հետո մեկեն զգաստացավ ու սթափվեց։ 17,000 զոհեր, հազարավոր հաշմանդամներ։ Ծիծաղը չկացավ մարդկանց երեսից, նախկին ուրախ երկերը չէին հնչում արդեն։ Հետո անցավ տարին գումարվելով տարուն և քաղաքն աշխարհի առջև հանդես եկավ նոր անվանումով աղետի գոտի։ Չարաղետ երկրաշարժն իր ձեռագիրը թողեց ամենուր։ Փոխվեց քաղաքի ողջ դիմակիցը, ծամածրվեց դառնալով տնակային ավան, քարակույտերի ու աղբակույտերի բոլորներով շրջապատված, սև ակնախորոշներին նմանվող շենքերով ու շինություններով, հազարավոր մահերի հիշողություններով ապրող մահվան գոտի։ Կարեկցանքը սահման չճանաչեց։ Օգնության ձեռք մեկնեցին աշխարհի տարբեր ծայրերից 113 երկրներ, որոնք անհրաժեշտ օգնություն ցույց տալուց զատ քաղաքին նվիրաբերեցին մի ամբողջ թաղամաս, դպրոցական, առողջապահական, հարմարավետ շինություններ։ Սակայն քաղաքը երկու տարում վերակառուցելու ցանկությունը շատ շուտով անհույս երազանք դարձավ։ Ըստ քաղաքի կառուցման ու զարգացման ծրագրին նախատեսվում էր կառուցել 2 միլիոն քառակուսի մետր բնակմակերես։ Քաղաքում բաժանված 10 քաղաքաշինական համալիրներ, որտեղ վերակառուցման աշխատանքներ էին կատարում ԽՍՀՄ-ի տարբեր շինարարական կազմակերպություններ, ԽՍՀՄ-ի փլուզումից հետո մնացին անավարտ։ Մնացին կիսավեր կառույցներ, թալանված շինություններ, հատված ծառեր ու ավերակ հուշարձաններ։ Ճարտարապետական մեծարժեք հարյուրավոր կիսավթարային կառույցներ տնտեսական ճգնաժամի պայմաններում չվերականգնվելով պարզապես թալանվեցին։ Իսկ 92-93 թվականների ծմերներն իրենց ցրտաշունչ սառնամանիքներով ու վառելիքի պակասով ցրտից ու կյանքից դաժանացած մարդկանց ստիպեցին ձեռք բարձրացնել սեփական քաղաքի դեմ կնորվակծող ու բարոյական նկարագիրը մարմնավորող այս հոյակերտ շինությունների ու հաստաբուն ծառերի վրա։ Գյումրին նոր փորձությունների շեմին էր։ Ամբողջ Հայաստանում ծավալվում էր ազգային ազատագրական շարժումը։ Գորբաչովյան վերակառուցման հովերով տարված հայը միամտորեն կարծում էր, թե իր բախտի տերը լինելու, ազատ ու անկախ ապրելու սահմանադրական ճանապարհով ժողովրդավարության կայացման ժամն է հասել։ Դրան հաջորդող դեպքերն էլ ավելի խորացրին ազգային զարթոնքը։ Իր բաժին փորձությանը դիմակայելու ուժ ու կորով հանդես բերեցին նաև գյումրեցիները։ Եվ դա այն ժամանակ, երբ կիսավեր էր Գյումրին։ Հրաշք չկար, կարլոկ կարիք։ Գյումրիի թատերական հրապարակում ձեռքերը բռունցքվեցին, դառնալով հավաք մի ուժ, ճիկ ու շնչասպառվածք, հետո անմնացորդ զոհողություն, մարմնի, մտքի ու հոգու կերլարումով նվաճված հաղթանակ։ Թվում էր, թե ձեռքբերվածը, անկախությունը, վտանգի մեջ լինելով, կկործանվեր և պատմությունը դարձյալ կկրկնվեր։ Ստեղծվել էր սուր ճգնաժամային իրավիճակ իրար հերթակայող խորհրդային կարգերի փլուզման, պատերազմի ու վնասաբեր շրջափակման հետևանքով։ Ծայրաստիճան ցածր կենսամակարտակը, ծանր կենցաղային պայմանները, կենսական հեռանկարների բացակայությունը շատերին մղեցին արտագաղթի։ Հայաստանը լքեցին բնակչության մոտ 20%-ը։ Իսկ մշտապես հոգսուցավի մեջ գտնվող գյումրեցին բախվում էր կենսական անհրաժեշտ շատ պահանջների։ 92-93 թվականին այստեղ հետ ենք կանում, այս մեր խանութն էր, փոցիկ Շևարգուսին գալիս էինք, ժամը 11-ին լինում էր հաց բերում էին, լինում էր հացը չէին բերում։ Այն էլ հացը խոհատ չէր են, կոպտոնի պես հաց են էր հիշում էք, էլ է։
Elektronergayı arasak çıkar kurutucunu. Şapatı bir ankam ver bu jam kişere vurtayın da nespanır. Jamerov eyin talis luysa, çeyin karok herustatsuit nael, nu padrastel çağış yevaylen yevaylen, oktagordum eyin kerasinler. İhe çok sesameni joğurtna sasan yegav ilveçri meç. Հաղթանակին տիրացած լինելու հպարտությամբ իր երկրի քաղաքի վերականգնման ընդհատված ընթացքը շարունակելու միաժամանակ ժողովրդավարական հասարակության կերտման առաքելությամբ էլ հանդես եկան մարդիկ, որոնք Գյումրիի հետաղեցյան ամուր տարիների ողը փորձեցին հանել նոր բնակարանամուտերով քաղաքաշինությամբ ու հոգևոր արժեքների վերածննդով։ Հայաստանի անկախացումից հետո քաղաքային կյանքում 1994-ից 96 թվականները նաև բուրըն քաղաքական շրջան էր։ Քաղաքորթի նախագահի ընտրություն, ապա Հայաստանի Հանրապետության նախագահի, հետո տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ։ Եվ որքան էլ կախյալությունները մեծ էին ու շահարկվող, այնուամենայնիվ ժողովրդը կատարեց իր ընտրությունը։ 1996 թվականի նոյեմբերի 24-ին Գյումրիի համայնքի ղեկավարի ընտրության երկրորդ փուլում հավաքած ձայների 54%-ով ընտրվեց Գյումրիի քաղաքապետը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Միքայել Վարդանյանը։ Վերջինս ավականո անդամների աջակցությամբ շարունակում է իրականացնել ժողովրդավարական տեղական իշխանության համակարգում այն սկզբունքները, որոնք ոչ թե գրվել էին ընտրական ծրագրում։ Դրանք ներառում էին տարբեր ոլորտներ, եւ ժողովրդավարության կայացում, եւ բնակ շինարարություն, եւ քաղաքաշինություն, սոցիալ-տնտեսական խնդիրներ։ 1995 թվականը համարվեց Գյումրիի շինարարական համալիրի արմատական վերափոխման տարի։ 1994-ին հնարավոր եղավ տարբերություն ստեղծել 1992-93 թվականների համեմատությամբ եւ աշխատեցնել քաղաքաշինության արդեն ժանգոտված թափանիվը։ Եվ ֆինանսական ներդրումները հիմնականում համաշխարհային բանկի վարկերի ու Հայաստան համահայկական հիմնադրամի կողմից հնարավորություն տվեցին ոչ միայն ավարտին հասցնել անավարտ շինությունների մի մասը Անի եւ Մուշ թաղամասերում, այլև վերականգնման աշխատանքներ սկսել քաղաքի կենտրոնում։ Չնայած որ մյուս համալիրներում շինարարական աշխատանքներն այդպես էլ կիսատ մնացին, կառուցվեցին եւ ամրացման ենթարկվեցին շատ բնակելիներ, ծավալվեց անհատական բնակ շինարարություն։ Բնակարանաշինությանը զուգահեռ իրականացվում է նաեւ կրթական ու մշակութային ճարտարապետական շինությունների վերակառուցման աշխատանքներ։ Հայաստան համահայկական հիմնադրամը աղետի գոտի մուտք գործելով վերակառուցման հիմնախնդիրը դարձրեց համազգային։ Սպյուրքից շատ միություններ, անհատ բարերարներ իրենց ներդրումները ուղեցին աղետի գոտի։ Քաղաքի կյանքում վերստին արթնացավ պատմության զգացումը, որը ժամանակների հեռավորությունից անգամ հառնում է այսօր, իր գեղեցիկ, պատմական, նյութական ու հոգևոր արժեքներով, հին ու նոր գրադարանի շենքով, կինոհոկտեմբերով, արվեստի ակադեմիայի հոյակերտ վեհությամբ, կհառնի նաև փրկության կարոտ մեր ամենափրկիչով։ Վերածնության ու հառնումի հիմնակարը դրվեց նաև կենցաղի թանգարանում։ Պատմամշակութային մի օջախ, որը մեր սերունդը որպես շարանկության կտակարար պիտի պահպանի հանուն ապագայի փրկության։ Իսկ կրթության ու գիտության ազգային ճանապարհն արդեն հարթվում է։ Ծնվում են նոր չափանիշներով ու սկզբունքներով վարժարաններ, կրթօջախներ, կրթահամալիրներ, բարձրագույն ուսումնական փոհական հաստատություններ։ Բազմ վայրուվերումների անորոշ սպասելիքներով լի ճամփեքին արվեստասեր Գյումրեցին չի մոռացել գլուխ խոնարել իր իսկ մշակույթի առջև։ Իր իսկ տանն է ստեղծում հոգևոր արժեքներ ավանդաբար այն ցուցադրելով հարևան մարզերին համայն աշխարհին։ Եվ սա այն ժամանակ, երբ Գյումրիում սոցիալական պատկերը հեռու է նորմալ լինելուց։ 17,000-ից ավելի անոթևան բնակիչներ, գրեթե կաթվածահար արդյունաբերություն, գործազուրկների հզոր բանակ, ցածր եկամուտ կենսամակարդակի անկում։ Վերջին մի քանի տարիների ընթացքում մենք չունեցանք կատարյալ տնտեսություն, սակայն տեղի ունեցան տեղաշարժեր, որոնք արմատապես փոխեցին գոյություն ունեցող իրավիճակն ու համակարգը։ Այսօր արդեն թանձր հիշողություն է հացի ու լույսի սովը։ Նոր տնտեսակարգի պայմաններում այն վերածվեց օրախնդիր լինելուց, իսկ երկնակույն ոսկու ու գազի մուտքն արդեն քաղաքի համար նվաճում է։ Այս տարվա ապրիլ ամսից սկսված գազաֆիկացման գործընթացը շարունակվում է նաև այսօր, և մինչ տարեվեր կգազաֆիկացվեն 5,000 բնակարան։
Նոր տնտեսական հարաբերությունների ձևավորման գործընթացում տնտեսության աշխուժացման գործում կարևորվեց անհատ ձեռներեցների մասնակցությունը, նրանց գործունեությունը տարբեր ոլորտներում։ Իսկ առաջնեկը եղավ հայ-ամերիկյան տնաշինական միավորումը, որը շինարարական աշխատանքների իրականացման համար կարևոր ձեռքբերում էր։ Մանավանդ այս տարի Երկգյումրիում շինարարության բնագավառում մեծ ակտիվություն է նկատվում։ Գրեթե չկա մի ձեռնարկություն, որ չօգտվի կոմբինատից, և գրեթե չկա մի շենք, որտեղ չօգտագործվեն միավորման միջնորմային բետոնե սալիկները, ատաղձագործական այլ իրերը։ Քաղաքում փողոցային առևտրի գերիշխանության պայմաններում այնուամենայնիվ բացվեցին խանութներ, վաճառատներ, սպասարկման բարձր մակարդակով ու տեսականու առատությամբ։ Ստեղծվեցին նաև քաղաքի բարեփոխման ու կյանքի աշխուժացմանը նպաստող վայրեր։ Հայրենի քաղաքի վերաշինման ու զարգացման գործում կարևոր և վճռորոշ քայլ էր Շիրակ Ինվեստ Բանկի գործունեությունը։ Հայաստանի հյուսիսային շրջանում այն որպես միակ ռեզիդենտ բանկը ուղղակի կապի մեջ է միջազգային առևտրատնտեսական բանկային կազմակերպությունների տարբեր հիմնադրամների հետ։ Քաղաքի տնտեսության աճի ու զարգացման մասնավոր ձեռնարկությունների խթանման գործում կարևոր քայլ էր բանկի և Եվրասիա հիմնադրամի կողմից աղետի գոտում փոքր բիզնեսի զարգացման համար վարկավորման ծրագրի համատեղ պայմանագիրը։ Բանկի գոյությունը ինքնիսկյան ենթադրում էր ծրագրային վարկերի իրականացում և դրանց միջոցով որոշակի տրամական ներհոսք ապահովել դեպի մարս քաղաք։ Այդ իսկ առումով նույնպես ունենք հաջողություններ։ Ներկայումս բանկը պայմանագրային հիմունքներով փոքր և միջին բիզնեսի զարգացման նպատակով վարկային ծրագիր է իրականացնում Եվրազիա հիմնադրամի, ամերիկյան կառավարության կողմից ֆինանսավորվող Եվրազիա հիմնադրամի, համաշխարհային բանկի կողմից ֆինանսավորվող վարկային ծրագիր։ Վարկային ծրագրեր ունենք նաև ամկոր կազմակերպության հետ, Care International կազմակերպության հետ։ Այս ծրագրերը մեծաչափ, մեծամասամբ նպատակաուղված են փոքր և միջին բիզնեսի զարգացմանը, դրանով իսկ այն հող է նախապատրաստվում արդադրության, գյուղատնտեսության, գյուղմտերքների արդադրության, դրանց հետագա վերամշակման բնագավառում լուրջ ներդրումներ կատարել։ Բոլոր ծրագրերն իրականացվում են բանկի միջոցով և հնարավոր է որոշակի որակ արդեն ֆիքսել 98 թվականի ընթացքում, որը իմ կարծիքով որպես բանկային մասնագետի տնտեսական հարաբերությունների լուրջ աշխուժացման տարի է լինելու։ Մեծ են բանկի ծառայությունները, որոնք մատուցում են նաև ազգաբնակչությանը։ Մեր մոտ մեծ տեսակարաշկը շիրը ստացել թղթակցային հարաբերությունները Միացյալ Նահանգների Bank of New York բանկի հետ, որի միջոցով կատարում է մեր տրանսֆերների, փոխանցումների մեծ մասը, հիմնականում Միացյալ Նահանգների և Հարավային Ամերիկայի հետ կապված հարաբերություններում։ Յուրաքանչյուր քաղաքացի հնարավորություն ունի մեկ օրվա ընթացքում գումար տեղափոխել Գյումրից Միացյալ Նահանգներ և Միացյալ Նահանգներից Գյումրի։ Չնայած տնտեսական, քաղաքական, հոգեբանական ներքին ու արտաքին դժվարություններին, իրական հնարավորություն ստեղծվեց համագործակցության ամրապնդման ու աշխուժացման ուղղությամբ։ Հայաստանի անկախությունը հնարավորություն տվեց Սփյուռքին ոչ միայն օգնության ձեռք մեկնել, այլև միմյանց հանդիպել ու համագործակցել։ Բոլորովին վերջերս Գյումրիի քաղաքապետի այցելությունն ու հանդիպումները ԱՄՆ-ի հայ գործարար մարդկանց, առևտրատնտեսական և այլ կազմակերպությունների հետ վկայում է, որ ստեղծվել է արդեն համագործակցության այն կապը, որը կգործի որպես տնտեսական ու մարդասիրական կամուրջ։ Ես պետք ասեմ, բավականին խնդիրներ կան, որոնք կուտակված էին Գյումրի քաղաքում, և խիստ կարևոր էր նաև խնդիրների մեկնաբանությունը, սփյուռքահայությունը, ինչ խոսք նաև ակնկալել համագործակցության։ Հրավիրկս հայ ավետճարանական առաքինության կողմից էր, պարոն Ստեպան Լազարյանի և իր աշխատակազմի կողմից, և մինչ Միացյալ Նահանգներ մեկնելը, մեկ ամիս անընդմեջ քաղաքապետարանում, ինչ խոսք նաև մարզպետարանում, հիմնականում շինարարության բաժնում, կազմվեցին համատեղ ծրագրեր, որոնք հիմնականում իրեն մեջ ընդգրկել էր
մեր քաղաքի շինարարական հիմնականում բնակարանն է շինություն, շինարարական ժողկրտության, առողջապահության, ինչպես նաև համագործակցության մի շարք ծրագրեր։ Ես ներկայացրեցի նաև, որ այս տարվա դեռ սկզբին Մարսպեդի հետ մենք հարց բարձրացրեցինք աղետի գոտու հիմնականում Գյումրի քաղաքի գուտակված դժվարությունները և պրոբլեմները, և միայն այս տարվա ընթացքում 200 կառավարության 200 նիստ գումարվեց Գյումրի քաղաքում ներկայությամբ հանրապետության բոլոր նախարարությունների և նախարարների, որոնք ուսումնասիրեցին մեր քաղաքը և յուրաքանչյուր բնակավար իր հեշտին տվեց իր Գյումրի քաղաքի մինչև 2001 թվականի զարգացման ծրագիրը, ինչ էր իրենից ներկայացնում այդ ծրագիրը, մի ամբողջ փաթեթ, որի մեջ հիմնականում քաղաքի ազգաբնակչության բնակարաններով ապահովելու խնդիրը, երկրորդ հերթին արդյունաբերական ձեռնարկությունների զարգացման խնդիրը, ֆինանսական ներդրումների խնդիրը, ֆինանսական աղբյուրների խնդիրը և բոլոր նախարարությունների կողմից ուսումնասիրման խնդիրը։ Եվ արդեն բազում անգամ մենք հայտարարություն ենք արել, որ հարցը քննարկվեց անմիջապես հանրապետության նախագահի աշխատասենյակում, ներկայությամբ հանրապետության վարչապետի, նախարարների, հանրապետության Շիրակի մարզի մարզպետի և Գյումրի քաղաքի ԻՏՄՍ-ից Գյումրի քաղաքի քաղաքապետի ներկայությամբ։ Եվ խնդիրը իրենից պարունակում է բավականին ծավալուն աշխատանք և արդյունքում, որ մինչև 2001 թվականը Գյումրին հիմնականում իր ուսերից կթոտապե այն բեռը, այն ծանր բեռը, որ այսօր կոչվում է բնակարանով ապահովել, աշխատանքային տեղերով ապահովելու խնդիրը։ Ես պետք է ասեմ, որ հավատում եմ այս ծրագրին, հավատում եմ, որովհետև արդեն մի քանի ամիս է անցել և ակնհայտ է նաև մեր քաղաքի հատկապես կենտրոնական մասերում ընթացող շինարարությունը, հատկապես դպրոցաշինությունը և հիմնականում նաև բարեկարգման խնդիրները։ Մահից վերածնունդ, ահա բավական բարդ ու դժվարին մեծ ցնցումների հետ կապված այն տարածությունը, որ Գյումրին որոնում է գոյության խորուրդը, իր պատմության ու ներկայի վկայությունը, որոնում են նոր հույսերով, Փյունիկ թռչունի տրամաբանությամբ։